Բարձր սիրելի ռազմահայրենակիցներ, հայոց արտիվներ, ռազմահայրենասիրական կազմակերպության նախագահ, սպորտի եւ ջայլության հարցերի սպարապետ Խաչիկ Ասյանը երեք օր է ոչ մի ելույթ չի ունեցել։ Հո բան չի եղել, պարոն Ասյան, ես ու Նարեկը անհանգստանում ենք, լուրջ։ Էլ չեմ ասում, որ ձեր լրությամբ մեր հաղորդումն եք ձախողում ու մատնում պոտենցիալ լոքշի։ Զրկում եք մեր հաղորդումը իր աղուհացից։ Իսկ մինչ այդ շնորհավորում եմ բոլորիդ Վալենտինի օրը։ Այսինքն բոլորիդ բացի նրանցից, ովքեր դա համարում են ոչ հայեցի արևմտյան հրեամասոնական դավադրության արդյունքում մեր վզին գրանտերով փաթաթված տոն։ Այո, Սուրբ Վալենտինը ըստ հայ ավանդական մատնագրության սիրահարված գրանտակերների տոնն է։ Իսկ եթե ուզում եք տոնել սիրո տոնը հայեցի, ապա պետք է ոչ թե ծաղիկ առնեք ու ղզիկի նման գնաք նվիրեք սիրված աղջկան, այլ պետք է ուտեք աղի, շատ աղի բլիթ, որպեսզի այդ աղջիկը ինքը ձեզ մոտենա երազում, մի բաժակ ջուրտա կամ սուրճ։ Իսկ հետո պետք է վառեք մեծ խարուկ եւ սիրված աղջկա հետ թռնեք վրայով, թույլ տալով այրվող լեզուները ոչնչացնեն ձեզ հետապնդող չար ոգիները։ Հայեցի եղեք։ Արևմտամետ Վալենտինի տոնի նշումը Հայաստանում մասամբ կանխեց դաշնակից Ռուսաստանից եկած սառնամանիքը։ Այո, բավական դժվար էր տեղաշարժվել Երևանում մի քանի օր, մարդիկ բողոքում էին քաղաքապետարանի աշխատանքից ջանմաքրման հարցում, բայց նախընտրական տարի է, պետք էր ամեն ինչի մեջ գտնել ինչ-որ մի լավ բան։ Բոլոր դեպքերում ինձ հաճելի է ձյունը եւ շատ լավ էր, որ եկել է։ Ձյունը էլի լավ էր, ամեն տարի էլ եկել է, այսքան է եկել։ Հայլուր ջան, ախր դա ձյուն է, դա հանրապետականը չի, ինչ անպայմանա գտնել քաղաքացիների, որոնք կողմ կքվեարկեին ձյանը, սա էլ իշխանության բանը չի, բայց որպեսի ոչ ոք ընդհանրապես չբողոքի ձյունից, հայլուրը գործի դրեց հայերի տրամադրությունը բարձրացնելու փորձված գործիքը։ Վերջին տարիներին հիմնականում առանց տեղումների ձմեռն անցկացնող Վրաստանում ջերմաստիճանի այնպիսի կտրուկ անկում եւ տեղումներ են արձանագրվել, որ մեկ օրում միայն Թբիլիսիում տարբեր կոտրվածքներով 61 մարդ է հոսպիտալացվել։ Էդ հոգ կարան մարդու տրամադրությունը բարձրացնեն, որ ուզում են։ Լավ, հայլուր ջան, քանի սկսել եք հավես բաներ ցույց տալ, ինչ որ այնց խենթությունն էլ ցույց տվեք, էլի հավես։ Նույնիսկ խենթություններ ենք մեզ ցույց տալի։ Ես բաներ ենք անում։ Շատ լավ է, շատ։ Ես էլ տենց կանեի, եթե դուրսը -15 չլիներ։ Անցած Կիրակի Հայաստանի մի քանի տասնյակ գյուղերում ու քաղաքներում տեղի ունեցան տեղական ընտրություններ ինքնակառավարման։ Ամենաթեժը հրազդանում էր, որտեղ ի տարբերություն մյուս շատ բնակավայրերի, մեկից ավել թեկնածու կար։ Ավելին, թեկնածներից մեկը ընդդիմադիր Սասուն Միքայելյանն էր։ Թեժ պայքարի արդյունքում 1573 ձայնի առավելությամբ հաղթեց հանրապետական Արամ Դանելյանը, որի կարծիքով ընտրությունները ահագին լավ անցան։ Նորմալ, բավարար։ Շատ մեծ ակտիվություն ցուցաբերում էր բնակության ընտրությունների նկատմամբ։ 11 էսպիսի ակտիվություն։ Այո։ Իսկ մյուս թեկնածուն այդքան էլ գոհ չի։ Տարբեր տեսակի գումար են բաժանում, տարբեր դրամ։ Դրամ են բաժանում։ Դրամ գուցե եւ բաժանել են, քանի որ դրա մասին խոսում են նաեւ շատ դիտորդներ, բայց այդ հարցը բավական անարդար է իրականացվում։ Երկու հատ փոքր երեխա ունենք, ինչ ուրիշներին ասում եմ, ինչի՞ չէ։ Եթե հավասարությունը, խնդրում եմ հավասարվածը։ Դուք պատեք, պատմեմ, ապա մի քիչ։ Այսինքն պահանջում ենք, որ ուրիշներին տվել են ձեզ։ Այո։ Կինը պահանջում է, կամ բոլորին տվեք ընտրակաշարք, կամ ոչ մեկին մի տվեք։ Ընդհանեն արդարությունն է ուզում։ Խեղճ կնոջը բաժին չհասավ այդ քաղցր Թումանյանաշունչ 5000 դրամանոցներից։ Չէ, նենց չի, որ առանց փողի չեր ընտրի իշխանական թեկնածուին։ Ես էլի եմ ընտրելու Արամ Դանելյանին, էլի ընտրելու եմ։ Առանց գումարի էլ եմ ընտրելու, բայց դա ճիշտ չի գալու։ Հնարավոր չի օրենքով կանոնակարգել սա, որ կամայական կաշառքների փոխարեն լինի համակարգված, համաչափ եւ արդարաբաշխ ընտրակաշարք։ Հա, իդեպ կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ Մուկուչյանը գոհ է արդյունքներից։
իրականում ընտրությունները կազմակերպվեցին ընտրական օրենսգրքի պահանջների տառի եւ ոգուն լիարժե համապատասխան։ Դե ճաշակին ընկեր չկա։ Աժոտաժ 2012-ի շրջանակներում իրար Miss Անուշ արեցին ժառանգության եւ հանրապետական պատգամավորները։ Կարեն Ավաքյանը այս անգամ իրեն բնորոշ խորը քաղաքական վերլուծություն չարեց։ Այս անգամ մտքի թռիչքը ավելորդ տեղը չլարեց ու ուղակի ժառանգության առաջնորդին ծաղրացու անվանեց։ Կարեն Ավաքյանը պարոն Հովանեսյանին անվանեց քաղաքական ծաղրացու, նկատի ունենալով բեղերը սափրելը եւ ազատության հրապարակում ծոն պահելը։ Ծաղրացուն դուք եք, որը վերջին հայտարարության կանգը վերեկացրեց ծաղրացանակի։ Հետո Ստյոպա Սաֆարյանը անցավ հակահարցակման եւ հետ տեղադրեց Կարեն Ավաքյանի ռազմահայրենասիրական պորտը։ Կորեկտ է, որ Հերմինեն Ադալյանն ասում են, դուք քվեարկեցիք։ Ի՞նչ։ Կորեկտ։ Ես քվեարկեցի, ես միայն փոխարինն եմ քվեարկում։ Արա Բաբլոյանին ասում են, այդ կրկեսը դա է, այդ ծաղրացույցը դա է։ Կորեկտ չի, կորեկտ չի։ Երբ մեր վրա են ոչկա գրում, դա կորեկտ չի։ Ախր մենք ցեղակրոն ենք, համարասուրբ։ Իսկ դուք ասում եք, ուրիշի տեղ քվեարկում ենք, եսիմինչ։ Լավ, իսկ Ավաքյանը փորձեց ինչ որ կերպ հակադարձել։ Գուցե այսքանից հետո ինչ որ խորը վերլուծություն աներ։ Ռոսաֆան իսկ նա ժառանգություն փոսակցել։ Դա պատիվ չի բերում։ Քաղաքական առնականության խնդիր ունի։ Ինչ առնականության։ Քաղաքական առնականության։ Քաղաքական առնականության խնդիր։ Քաղաքական առնականության խնդիր ու դա ասում է Կապուտաչյա շիկահերը, որի կուսակցությունը տեսախցիկների առաջ սրա նրա կոճակն էր սխմում։ Ինչ է սրա մասին մտածում ժողովուրդը։ Ժողովուրդ, դու չես նեղվում, երբ տեսնում ես ինչպես են ազգի ընտրյալները ուրիշի փոխային կոճակներ սեղմում ընդեղ։ Ես ի՞նչ նեղվում։ Ով իրանց ընտրել է, թող նայել նեղվի։ Մի վարկյան, դու ժողովուրդն ես։ Դու չես ընտրել իրանց։ Լավ, բայց մեկը չես նեղվում, ոնց մարդը 3 հոգու տեղ ընդեղ քվեարկում են։ Նեղվում եմ, բայց ի՞նչ անեմ։ Մի հատ զարթնի, հա ժողովուրդ, ի՞նչ ա կատարում։ Մի հատ զարթնի, սթափվի, այ ժողովուրդ։ Գնամ Red Bull խմեմ։ Գնա, գնա Red Bull խմի։ Իսկ դուք ոչ միտեղ մի գնացեք։ Վերջապես իրականություն դարձավ հայերի բազմամյա երազանքը։ 3 հայ կուսակցություն, ժառանգություն, հանրապետական եւ օրինաց, թեմորանում եմ, օրինաց երկիր կուսակցությունը դարձան եվրոպական ժողովրդական կուսակցության անդամ։ Չգիտեմ ինչով է դա մեզ օգնելու, բայց հայլուրը շատ ուրախ ներկայացրեց դա։ Մոտ 4 տարի տևեց հայաստանյան քաղաքական կուսակցությունների ճանապարհը դեպի եվրոպական խոշորագույն անդրազգային գաղափարական միավորում՝ Եվրոպայի ժողովրդական կուսակցություն։ 4 տարվա աշխատանք, 4 տարվա։ Համառոտ անդամությունը ԵԺԿ-ին նշանակում է, որ տվյալ կուսակցությունը պարտավորվում է հետևել ներկուսակցական ու ընդհանրապես ներքաղաքական մշակույթի ավելի բարձր չափանիշերի, օրինակ որոշումներ կայացնի առավել ժողովրդավարական մեխանիզմներով։ Այսինքն ի՞նչ, այլ ընկերների տեղը կոճակ չսեղմենք, ուզում եք ասեք։ Ինչ որ ալա բուլա երևում ԵԺԿ-ին անդամակցել է, գիտեք։ Լավ, իսկ ի՞նչ է մենզանից ակնկալում ԵԺԿ-ն։ Մենք լիահույս ենք, որ 3 հայկական կուսակցությունները դրական դեր կխաղան Եվրոպայի մասին մեր գաղափարները եւ արժեքները թարմացնելու եւ խորացնելու մեջ։ Հա, ահագին կօգնենք ձեզ։ Սրանից հետո երբ ընտրությունների հարց լինի ձեր Եվրոպաներում, ՀՀԿ-ին կես բերան ասեք ու դուք էլ ոչ մի պրոբլեմ չունեք։ Քաղաքապետը պետք ընտրել ասենք Բրյուսելում։ Հոգ չէ, զանգահարեք Հովիկ Աբրահամյանին եւ ձեր տեխնացում մինչեւ կյանքի վերջ կղեկավարի Բրյուսելը։ Օրինակ երկիրն էլ կարող է օգտակար լինել, ասենք սովորեցնի ինչպես ծավալել ակտիվ սոցիալական կյանք քաղաքական ինքնասպանությունից հետո։ Ժառանգությունը ձեզ կսովորեցնի, բայց դա չեմ ասի։ Դա թող ասի ինքը ժառանգությունը, որը մեր այսօրվա հյուրն է։ Եվ այսպես այսօրվա մեր հյուրն է ժառանգություն խմբակցության պատգամավոր Ստյոպա Սաֆարյանը։ Բարև ձեզ, շնորհակալություն։ Բարև ձեզ։ Մեզ մոտ հյուրընկալվելու համար։ Ո՞ւ Ստյոպա Սաֆարյանը։ Ես այս էպիզոդը բավարար չկամ։ Բանարիկ, այսօր իսկական հյուրը։ Միս անգամ դու գնաս։ Դե պետք է չեն։ Էսին բաժակն է, էլ էստեն արեք կա գրած, ես սա։ Լավ, ուզում ես մի երկրորդ Երևան այս էպիզոդում, նայ կամերայի մեջ, նկարվես նայ։ Մեր հետ հաճախ է պատահում, ոչինչ։ Ես ուզում Պարոն Սաֆարյան, նախ շնորհավորում եմ ԵԺԿ-ի Եվրոպական ժողովրդական կուսակցություն, ճիշտ եմ ասում։ Կուսակցությունը անդամակցելու հետ կապված, եւ ուզեմ հարցեմ, ինչ օգուտ է դա տալու մեզ, օրինակ կոռուպցիան անգամից կնվազի, թալանը կդաթարի կամ ինչ որ sense, ինչպես ինչ ազդեցություն կզգա սովորական քաղաքացին, մանավանդ որ դիտորդի կարգավիճակով եք, չէ՞, առայժմ։ Առայժմ դիտելու ենք։
ինչպես բառն է ասում, բայց Եվրոպայի ժողովրդական կուսակցությունը դա քրիստոնյա դեմոկրատական կուսակցությունների ընտանիք է եւ մենք որպես երևի թե առաջին քրիստոնյա պետականորեն քրիստոնեություն ընդառաջ ազգ մի փոքր ամոթ էր որ շատ ուշադ համակցեցինք այդ ընտանիքին հուսանք որ այդպես ձևական քրիստոնեությունը մի քիչ կդառնա ներքին բովանդակություն եւ այսինքն կրոնի հիմքի վրա է ընդհամակցությունը եղել ու մենք պետքա կիսվենք մեր փորձով որովհետեւ մենք ավելի հին քրիստոնեաներ ենք աստված չտա որ մեր փորձով կիսվենք որովհետեւ չեմ կարծում որ եվրոպային լավ բաներ սովորացնենք հատկապես կոռուպցիայի մասով բայց համենայն դեպս դե ոնց է քրիստոնյաները քրիստոնեական պատվիրանները այսպես ասենք սիրիր մեր ձավորիդ ուրեմն մի դատիր որ չդատվես այսպիսի լիքը լավ բաներ կա որոնք կարծում եմ անդամակցող կուսակցությունները լավ կլինի որ սովորեն դրանից մեր ժողովուրդը հաստատ կշահի հույսով եմ սպասենք տեսնենք իսկ հիմա վերադառնանք մեր ներքին դարդերին վերջի մի քանի օրերի ընթացքում ահագին շատ էին մարդիկ տեսնում ու քննարկում թե ինչպես են որոշ պատգամավորներ ժրաջան ճզմում տարբեր կոճակներ, իրենց գործընկերների կոճակներ եւ այլն։ Այն էլ դառնում են շատ մեծ կուսակցությունները, հանրապետականի նման խոշոր կուսակցությունները։ Իսկ դուք որպես փոքր խմբակցություն, նեսը պարտություն է ստեղծում, որ դուք ձեր կոճակ սեղմելու պոտենցիալը ամբողջությամբ չեք կիրառում, երկու ձեռք ունեք, բայց ընդհանրապես այսպես կիսով չափ եք կոճակ։ Ճիշտ եք ասում, ես օրինակ հիմա հասկացա, որ օրինակ երբ դաշնակցության հետ վիճենք, անպայման այսպես հետևի շարքից բոլորով այսպես կանք առաջ, դաշնակների կոճակները լավ սեղմենք, կամ ասենք, եթե կոալիցիայի վրա մուր ունենք, կարելի է թեքվել դեպի բարգավաճ Հայաստանի դատարկ շարքերը, վերջի շրջանում նրանք մեկ-մեկ բոյկոտում են եւ կոճակները ազատ են լինում։ Դե հանրապետականը իհարկե հասկանում է, չի թողնի, որ իրենց կոճակները մենք սեղմենք, դա մի քիչ անարդար կլինի։ Դա համաձայն, դա տեխնիկայի հարց է, բայց այն որ ճկունություն պետք կլինի, ինչ-որ արագություն եւ նաեւ կամերաներից խուսափելու ունակություն, որը առայժմ չկա ոչ մեկի մոտ։ Բայց ուղղակի այդ փաստը ուզում եմ ֆիքսել, որ դուք կոճակ սեղմելու պոտենցիալը կարծես լյովին չեք օգտագործում, ես որպես նաև քաղաքացիք ուզնայ ավելի շատ դա օգտագործվեր։ Ուրեմն անցնենք մյուս մեր հարցին, քաղաքացիական նախաձեռնություններին։ Ժառանգությունը հայտնի է նրանով, որ գրեթե բոլոր քաղաքացիական նախաձեռնություններում մասնակցում է, սկսած թռչկանից, թեղուտից, մինչև ազատ առևտուր, կրպակներ եւ այլն։ Կարծես ամենտեղ ժառանգությունը փորձում է իր ավանդը ունենալ։ Ինչն է այդքան հրապուրում ժառանգությանը մասնակցել քաղաքացիական նախաձեռնություններին եւ ընդհանրապես ինչ որ օգտակար բան անել։ Դե երևի դա գործ չունենալուց է, որտեւ ավելի լուրջ գործերով, ավելի լուրջ կուսակցություններն են զբաղվում։ Ինչպես նշեցինք, կոճակները առանձնակի դաժանությամբ սեղմելու գործը մեր նման կուսակցություններին չի վստահում։ Այդ ժամանակը կարայք օգտագործեք կոճակ սեղմելու վրա փաստը։ Գիտեք, ինձ թվում է դրա համար պիտի տանը պարապենք շատ, որպեսզի կարողանանք սեսիաների ժամանակ աննկատ, ինչպես դուք եք ասում, բոլորի աչքից հեռու կարողանանք սեղմել, ճզմել այդ բոլոր կոճակները, բայց քանի որ այդ առաքելությունը արդեն տեր ունի եւ շատ բարեխղճոր են կատարվում այդ ամեն ինչը։ Մեզ մնում է միայն, այսպես ասեմ, մեկ էստեղ լինել, մեկ ընտեղ լինել։ Չարլեզ ուներն ասում են, որ եթե թրշկանում հեք կառուցելու դեմ էինք, պայքարում ուզում էին փայ ունենայինք, որոշ դեպքերում ասում էին, ուզում էին մի երկու կրպակել մենք ունենայինք։ Ոնց այդ հեքը դուք չեք կառուցում։ Պատկի ասեք, ցավալիորեն ոչ։ Իդեպ նույն ժողովրդավարության թեմայից ընտրությունները մոտենում են, ինչպես եք պատրաստվում ընտրություններին, ինչ հետաքրքիր բաներ կլինեն, այն հին ավտոբուսը կլինի ժառանգության sense սիրուն որ կար։ Հիմա մտածում ենք մի հատ գնաց կլինի ավտոբուսի փոխարեն դեպի շորժա։ Հա, դե մարշրուտն ու գծերը նույնպես զբաղված են, ճիշտն ասած, մեզ երթուղային այդպես տաքսիներ չեն տա, բայց մի հատ մեծ գնացք լինի, քաղաքի մեջ տեղերով պատտածնենք, այսպես նկարներով, ժառանգության, շարիկները, ինչպես դուք էիք խորհուրդ տվել, շարիկները անպայման այսպես պատկերավոր, ամեն ինչ բացատրված լինի։ Եվ ելույթները PowerPoint-ի տակ։ Այո, այո, այո։ Okay. Իսկ պետքա նաև շատ մյուս ակտուալ հարցը տամ, դաշենքով գնալու հետ կապված։
Գնում են խոսակցություններ հնարավոր դաշինքի մասին անկաշկանդ դեմոկրատների հետ։ Ինչքանով են լուրջ հարաբերությունները, արդյոք ժառանգությունը դեմոկրատների հետ արդեն գնում են կինո, գնում են կաֆե, ինչքանով է խորացել այդ հարաբերությունը։ Շատ, շատ, փողոցով քայլում ենք միասին, սրճարան ենք գնում։ Բջայները նույն փաթեթի մեջ են արդեն։ Գիտեք, առաջին քաղաքականության մեջ այսպես աղոհացն է, մենք կամաց շարժվում ենք դրան, երբ ասենք միասին քաբաբնոց կամ որևէ այլ պատշաճ ազգային գերակրատեսակով։ Հա, դե պիտի սկզբից մի քիչ մենք անկաշկանդ դառնանք, հետո նոր այդպես դաշինքներ շատ անկաշկանդ լինի, ինքնաբուխ լինի, եւ իրար լավ հասկանանք, որովհետեւ վերջին հաշվով դուք գիտեք, տեսեք ինչպեսի համերաշխություն կա կոալիցիոն, երբեմն նախանձելի, երբ օրինակ մենք դահլիճում չենք լինում, ասենք գործողման ենք լինում, բոլորով միասին մեզ ամոթանք են տալիս, թե ինչու չեք գալիս դահլիճ, այն որ դուք լինեիք դահլիճում, մենք չենք կեղծի։ Այդպես դաշինքային շատ լավ հարաբերություն է, շատ ջերմ հարաբերություններ է, որ ուղղակի նախանձելի է եւ գրավում է քեզ։ Հա, ուրիշները ունեն դաշինքները կոալիցիաներ, ինչու մենք մերը չունենք։ Հա, իհարկե, դե դաշինքը մի հատ էլ դաշինք ունենանք էլի, ասենք 5 տարի է առած դաշինքի, այսպես մենակ ներուժը, ամբողջ ներուժը չօգտագործելով այդպես չի լինում։ Պարոն Սաֆարյան, մենք մի sense փոքր ավանդույթ ունենք, կուսակցներին հարցնում ենք իրենց կուսակցության հետ կապված միֆերի մասին։ Ուրեմն մի քանի միֆ եմ ուզում, միֆի մասին եմ ուզում հարցնել։ Դուք ամերիկյան պրոյեկտ եք։ Ժառանգությունը ամերիկյան պրոյեկտ է։ Հա, գիտեք, ասում են բարևել հին ամերիկյան սովորությունը, եւ քանի որ ասենք մեր կուսակցության առաջնորդից սկսած մինչեւ մենք ոչ միայն բարևել ենք, այլ բարևում ենք, դա հատուկ դա շատ ամերիկյան է, այո, շատ ոչ հայկական է, հայկական ավանդականը շատ լուրջ այսպես դեմքի արտահայտություն պիտի լինի, շատ խիստ հայացք, դե մեր մոտ ուղղակի այդպես ստացվեց ժպիտնել ամերիկյան, բարևնել ամերիկյան, դե ամեն ինչ ամերիկյան։ Հիմա հասկանալի է։ Իսկ փաստորեն ես մի միֆը ապացուցվեց, մյուս միֆը, ուրեմն մյուս միֆը այն էր, որ անցած տարվա մարտի հացադուլը պարոն Հովանեսյանի արված էր այն հաշվարկով, որ ի վերջո Լևոն Տեր-Պետրոսյանը անհարմար վիճակի մեջ կընկնի եւ վատ լույսի ներքո կհայտնվի։ Այդ բոլոր հաշվարկը ճիշտ ի սկզբանե արված էր։ Մենք բոլորը հաշվարկում ենք, չկա մի բան, որ մեր ուշադրությունից վրիպի, եւ քանի որ ասենք շատ հերու գնացող, շատ այսպես թաքնված նպատակներ հետապնդող քաղաքական ուժ ենք, ամեն ինչ անում ենք, որ բոլորը վատ լույսի ներքո Երևան, ասենք լույսերը գցում ենք, որպեսի կոճակներ, սխմուղները Երևան, այն չար լրագրողներին ասում ենք, որ վերևից նկարեն, այդպես ասենք Լևոն Տեր-Պետրոսյանին հուշում ենք, որ ինքը մտնի ազատության հապարակ, չմտնի, չնկատեց հիմա, մենք հատուկ ենք դա անում, հասկանում եք, մենք շատ փոքր ենք Երևում, թաքնվում ենք թփերի ետևում, անպայման չեն նկատում եւ այդպես լավ իշարաց, շատ մութ ուժեր ենք մենք, այսպես ասեմ, մութ ուժերի դաշինք, այո, շատ լավ։ Եվ վերջում պարոն Սաֆարյան, ուզում եմ հիշեցնել, որ մեզ դիտում են միլիոնավոր YouTube-ատեսներ եւ միլիարդավոր հայեր ամբողջ աշխարհում, ընդհանրապես ժողովուրդն է այսօր մեզ հետ, չէ՞։ Հա, ժողովուրդը։ Ինչպես հակիրճ կկարողանաք բացատրել ժողովրդին, թե ինչու է պետք սիրել եւ ընտրել ժառանգություն կուսակցությանը, որովհետեւ ժողովրդի աչքերի մեջ խնդրում է, մենք ժողովրդի աչքերի մեջ միշտ նայում ենք, շիտակ կարողանում, շիտակ, որովհետև դուք ուրիշ տարբերակ չունեք, բոլոր տարբերակները ձեր ավելի վատն են, քան այն, ինչ մենք առաջարկում ենք, որովհետև ժառանգությունը, եթե դուք չսիրեք ժառանգությունը, ապա ստիպված կլինեք սիրել, ասեմ թե չասեմ ում, չարուժերին, եթե դուք ձեր ձայնը չտաք ժառանգությանը, ապա դուք ստիպված կլինեք վաճառել ձեր ձայնը, ըստ որում շատ էժան գներով, եթե դուք ձեր ձայնը չտաք ժառանգության եւ չսիրեք ժառանգությանը, ապա ձեր ձայնը ուղակի ձեզանից կվերցվի անգամ առանց վճարելու։ Հասկացա, ժողովուրդ։ Այնպես որ դուք տարբերակ չունեք, ձեր ժողովուրդ։ Շնորհակալություն, պարոն Սաֆարյան, հիշեցնեմ, որ մեր հյուրն է ժառանգություն խմբակցության պատգամավոր Ստեփան Սաֆարյանը, իսկ դուք դեռ դիտեք վիդեոբոցը։ Որքան ավելի շատ ենք փոխվելու մենք հանրապետականներս, այնքան ավելի շատ ենք փոխելու երկիրը եւ այնքան ավելի շահելու է յուրաքանչյուր քաղաքացի։
Oh, that shark babe has such teeth, dear, and it shows them a pearly white. Just a jackknife wears all of my kid, the baby, and he keeps them out of sight. Do you know where that shark bites? With his teeth, dear, scarlet below.